Ըստ էության տեղի ունեցավ 7 վանք եկեղեցու բռնազավթում։ Այլ կերպ այս իրադարձությունը անվանել հնարավոր չէ։ Տեսեք, այսպիսի վարքագիծը բնորոշ է միայն աղանդավորներին։ Նիկոլ Փաշինյանը ձևավորել է շրջիկ աղանդավորների խումբ, տիրադավ եկեղեցականներով եւ տեղից տեղ այդ խմբին տանում է։ Այսօր ասպատակության վայրը Գյումրին էր, մանավանդ դեկտեմբերի 7-ն էր, երկրաշարժի հերթական տարելիցի օրը, եւ ահա Նիկոլ Փաշինյանը այս աղանդավորների շրջիկ խմբով այս անգամ Գյումրիում էր, 7 Վերք եկեղեցում, ամբողջովին քաղաքը պաշարված է եղել, ԱԱՑ-ի ոստիկանության հարյուրավոր աշխատակիցներով, ըստ էության շատ նման է այս պատկերը այն իրավիճակին, երբ օտար մի զորք զավթում է ինչ-որ քաղաք կամ երկիր։ Այսպես օտար ասպատակողի պես Նիկոլ Փաշինյանը ժամանել է Գյումրի,